Քննարկում ենք հարց համար 35-ը հանրային խորհրդի նախագահ նշանակելու մասին։ Զեկուցող վարչապետի աշխատակազմի ղեկավար Էդվարդ Աղաջանյան։ Շնորհակալություն, մեծագույն վարչապետ, հարգելի գործընկերներ, ղեկավարվելով հանրային խորհրդի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 5-րդ հոդվածի 8-րդ և 9-րդ մասերով, առաջարկվում է հանրային խորհրդի նախագահ նշանակել Ստեփան Սաֆարյանին։ Պան Սաֆարյանն այսօր դալիճում է, պան վարչապետ։ Շնորհակալ եմ։ Այո, ես եմ առաջադրել պարոն Սաֆարյանի թեկնածությունը և ուրախ եմ դրա համար։ Պարոն Սաֆարյանը Հայաստանի Հանրապետությունում երկար տարիներ հանրային քաղաքական գործունեություն է ծավալում և կարծում եմ, որ այս նոր կարգավիճակում նրա գործունեությունը ավելի արդյունավետ կլինի իշխա Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության և հայ ժողովրդի։ Պարոն Սաֆարյան, խնդրեմ, կարող եք Շնորհակալ եմ։ Նստած։ Շնորհակալություն, մեծագույն պարոն վարչապետ, կառավարության անդամներ և նիստի ներկա տիկնայք և պարոնայք, առաջին հերթին շնորհակալություն եմ հայտնում այս մեծ վստահության համար, պարոն վարչապետ, անկեղծ ասած, սա իմ կյանքում ամենաանսպասելի առաջարկներից մեկն է եղել, որ ես ստացել եմ։ Մեծագույն պատիվ է աշխատել Հայաստանի Հանրապետության, Արցախի Հանրապետության համար, նրանց շահերի համար, մեծագույն հաճույք և պատիվ է աշխատել Նոր Հայաստանի կառավարության գործընկերությամբ։ Կփորձեմ ինձանից կախված և իմ ներուժի բոլոր, այսպես ասեմ, հնարավորությունների շրջանակներում ապահովել այդ կամուրջներից մեկը կառավարության և հանրության։ Չենք հավակնում լինել միակ կամուրջը, բարեբախտաբար այդպիսիք շատ են առավել ևս հեղափոխությունից հետո, բայց խոստանում ենք հանրության ձայնը հասցնել կառավարությանը, մեր բոլոր գործընկերներին, հասցնել ձեզ, օգտակար լինել խորհուրդներով և օգտակար լինել մեր հանրային ծառայությամբ։ Խոհեմ շնորհակալություն այս մեծ վստահության, պատվի համար, մնում է ասել, ծառայում ենք Հայաստանի Հանրապետությանը։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ, պարոն Սաֆարյան, ես կարծում եմ և ուրախ եմ ձեր պատրաստակամության համար, բայց կարծում եմ այս համատեքստում մենք պետք է նաև մեկ երկու արձանագրում անենք, որոնք և արձանագրենք, որ իրականում այնքան էլ լավ պայմաններում չէ, որ դուք պիտի ստանձնեք այս կարգավիճակը, որովհետև գիտեք, ըստ էության ստեղծման առաջին օրից հանրային խորհրդի նպատակահարմարության և գոյության իրավունքի հարցը միշտ էլ հարցականի տակ է եղել, և եկեք ուղիղ խոստովանենք, որ վերջին շրջանում էլ այդ թեմայով բազմաթիվ քննարկումներ կան և ընդդիմության շրջանում և իշխանության շրջանում, և ուզում եմ ասել, որ իրականում շատ ծանր առաքելություն է լինելու հանրային խորհրդի նոր նախագահի առաքելությունը, ուզում եմ ասել նաև, որ ստեղծման օրից մի նախագահ է ունեցել, դուք երկրորդ նախագահն եք, և ըստ էության ձեր առաջ դրված է բարդ խնդիր, այսպես ասած ոչ թե մեր ընդհանրապես, այսպես հանրության կողմից բարդ խնդիր, սա ըստ էության հանրային խորհրդի վերջին շանսն է ապացուցելու, որ ինքը որպես կառավարության խորհրդատվական մարմին իսկապես կարող է լինել էֆեկտիվ։ Անկեղծ ասեմ, ես ինքս հավատում եմ և որպես վարչապետ այս ընթացքում նաև ունեցել եմ էֆեկտիվ խորհրդատվական մարմին ունենալու անհրաժեշտությունը, բայց պետք է խոստովանենք, այդ ամենը չբոլորի աչքի առաջ է տեղի ունեցել, թե իրականությունը բոլորովին այլ է եղել։ Եվ ուզում եմ ասել նաև, որ պատրաստ եմ լիարժեք այն ինչ, որ կախված է ինձանից, աջակցել, որ հանրային խորհուրդը որպես այդպիսի մարմին և հարթակ հանրության և կառավարության երկխոսության համար, ընդ որում դա չի նշանակում, որ կառավարությունը, փառք Աստծո, մեր կառավարությունը հանրության հետ ուղիղ երկխոսելու ավանդույթ ունի և դա գնալով կուժեղանը, բայց դա չի նշանակում, որ այլ ուղություններ չկան, կոնկրետ խորհրդատվական թեմաներ, և թույլ տվեք ասել, որ կարծում եմ, որ հանրային խորհուրդը կարող է լինել նաև արտախորհրդանական ուժերի հետ
հարաբերությունների կամ հանդիպման հարթակ, որովհետև կարծում եմ դա նույնպես կարևոր ուղղություն է եւ հեղափոխությունից հետո Հայաստանում քաղաքական դաշտում իմիջայլոց տեղի են ունեցել քաղաքական պայմանների ահռելի փոփոխություններ եւ ես կարծում եմ որ շատ քաղաքական ուժեր նույնիսկ չեն արձանագրել թե ինչ հատ տեղի ունեցել քաղաքական դաշտում շատ քաղաքական ուժեր կներեք չեն արձանագրել թե ինչ է տեղի ունեցել եւ ինչ է տեղի ունենում իրենց հետ եւ այս սրա համար կան օբյեկտիվ պատճառներ որովհետեւ այն ինչ տեղի է ունեցել Հայաստանի Հանրապետությունում ըստ էության բոլորի առավել եւս քաղաքական ուժերի համար եղել է անսպասելի հեղափոխությունը տեղի է ունեցել մի պայմաններում երբ Հայաստանի Հանրապետության քաղաքական ուժերի 99%-ը առաջիկա 10 տարվա համար իր անելիքները պլանավորված ա եղել, տեղ-տեղ պայմանավորված ա եղել, տեղ-տեղ գծագրված ա եղել, տեղ-տեղ բաժանված ա եղել, եւ ըստ էության իմ արձանագրումն այն է, որ ահա այս իրավիճակում գտնվող քաղաքական ուժերը մինչեւ այսօր էլ այդ շոկը չեն հաղթահարել։ Եվ ես կարծում եմ, որ հանրային խորհուրդը կարող է լինել հարթակ, որտեղ տեղի ունենա ի վերջո այս ընթացիկ իրավիճակի վերլուծությունը, քաղաքական դաշտի խնդիրները եւ նաեւ կառավարություն արտախորհրդանական ուժեր կապերի կամ հանդիպման պլատֆորմ կարող է դառնալ հանրային խորհուրդը, կդառնա թե չի դառնա, մեծապես կախված է արդեն լինելու ձեր աշխատանքից, ես հույս ունեմ եւ համոզված եմ, որ կառավարությունը կոմ կքվյարկի ձեր թեկնածությանը։ Խնդրեմ եւ ելույթներ եւ հարցեր պարոն Սաֆարյանին։ Եթե դուք պարոն վարչապետ, ես ուզում եմ մի արձանագրում անել, որ անձամբ եղել եմ հանրային խորհրդում, հանրային խորհրդի հրավերով եւ ներկայացել եմ կրթական ծրագրերը, որոնք իրականացնում է մեր նախարարությունը, պետք է արձանագրեմ, որ հանրային խորհրդում հանրության կողմից հարգված շատ անձինք կան եւ շատ օգտակար խորհրդներով էին հանդես գալիս։ Մի բան նկատեցի, որ կան առանձին շահեր հետապնդող խմբեր կամ անհատներ, որոնք այդ գործընկերային միջավայրը չեն ստեղծում կամ խաթարում են դա, եւ կարծում եմ պարոն Սաֆարյանի հիմնական առաքելությունը պետք է լինի այն, որ ստեղծվի այդ գործընկերային միջավայրը կառավարության եւ կառավարության առանձին նախարարությունների եւ հանրային խորհրդի միջեւ, որովհետեւ ամեն դեպքում այն խորհրդները, որ մենք ստացանք այդ քննարկման արդյունքում, մեզ համար շատ օգտակար էին։ Շնորհակալություն, այլ հարցեր չկան։ Ես հիմա մտածեցի, որ գուցե պատեհ է, որ ես անդրադառնամ հանրային խորհրդի գործող հանրային խորհրդի ձևավորման process-ին եւ պատմությանը եւ ներկայացնել իմ մոտիվացիաները այդ ընթացքում։ Երբ տեղի ունեցավ հեղափոխությունը եւ ես ընտրվեցի վարչապետ, Հայաստանում պետքա ձևավորվել նոր հանրային խորհուրդ։ Եվ ընդհանուր առմամբ, եթե հիշում եք, հեղափոխությունից հետո ես հայտարարեցի, երբ որ խոսք էր գնում հնարավոր կադրային ջարդերի մասին եւ այլն, ես հայտարարեցի, որ կարծում եմ, որ այս նոր պայմաններում յուրաքանչյուրը պետքա ունենա իր շանսը, որովհետև մենք նոր էջ ենք բացում Հայաստանի պատմության մեջ եւ այդ չենք կարող ասել, որ այդ նոր էջը բաց է ինչ որ մեկի համար եւ փակ է ինչ որ մեկի համար, իհարկե հայտնի պայմաններով։ Եվ ըստ էության ես համարյա զրոյական միջամտություն եմ ունեցել հանրային խորհրդի ձևավորմանը եւ այդ գործառույթը պատվիրակել եմ նախկինում գոյություն ունեցող հանրային խորհրդին եւ նաեւ հաշվի առնելով, որ այնտեղ եղել են մարդիկ, ովքեր եղել են երրորդ հանրապետության ձևավորման ակունքներում, ես պատշաճ եւ պատեհ չեմ համարել, որ ասենք ուղղակի այդ առիթը օգտագործեմ եւ անկախ իմ ունեցած վերաբերմունքից ուղղակի սկսեմ մարդկանց ինձ իմ ձեռքը ընկած իշխանությունը օգտագործելով ուղղակի պաշտոնանգություններ անել եւ այլն եւ այլն։ Եվ հույս եմ ունեցել, որ այդ մարդիկ
կոգտվեն այդ հնարավորությունից, կոգտվեն այդ շանսից։ Իմիջիայլոց սա միայն այդ կառույցին չի վերաբերվում։ Շատ, շատ փաստեր կան, շատ դեպքեր կան։ Այո, ես հետևով, եւ ես դա արել եմ, որովհետեւ պարտավորություն եմ ստանձնել հանրության առաջ։ Ասել եմ, որ Հայաստանի Հանրապետությունում մարդիկ շանս են ունենալու։ Եվ ոչ միայն հանրային խորհրդի պարագայում, այլ դեպքերում էլ մենք տեսել ենք, որ մեր շանս տալու այդ հնարավորությունը ոմանց կողմից էլի ընկալվելա որպես թուլություն, ոմանց կողմից ընկալվելա, թե հին հարաբերություններն են իշխանության եւ մերձ իշխանության, ընդ որում քաղաքական ուժերում էլ ես նկատում եմ, որ այդ բանը կա։ Այն ինձ պաշտոն տուր, թե չէ սա ասուլիս կանեմ, այն ինձ պաշտոն տուր, թե չէ սա բան կանեմ, ցույց կանեմ, կամ ինձ բան բիզնեսի ոլորտ տուր, թե չէ սա բան կանեմ, հարցազրույց կտամ, կասեմ, որ այ ինչ բան վատ պրոցեսներ են կատարվում Հայաստանի Հանրապետությունում, երեխուս գործի ընդունի, թե չէ սենց, թե չեն ենց, թե չեն ենց, այդ հարաբերությունները չեն կարող լինել։ Ինչքան էլ այդ մարդիկ ասուլիս անեն, կեսից կիսվեն, չորս մասի բաժանվեն, այդ հարաբերությունը չկա։ Այն հարաբերությունները, որ այդ քաղաքական ուժերը եւ գործիչները եւ հանրային գործիչները ունեցել են հին իշխանության հետ, նոր իշխանությունը այդ հարաբերությունը չի ունենալու ոչ մի պարագայում։ Քաղաքական առևտրի էջը Հայաստանի Հանրապետությունում փակված է։ Սա կառավարություն է եւ ոչ թե շահերի բորսա, որտեղ մտնում են եւ առուծախի պրոցեսը սկսում։ Այդ առուծախով զբաղվող այն մարդիկ, ովքեր շանս են ստացել եւ չեն հասկացել իրանք, ասում են, բանի խոզի գլուխը դնում ես գորգի վրա, գլորվում է անգնում ցեխի մեջ։ Հիմա բոլոր են խոզերի գլուխները, որոնք դրվել են գորգի վրա, հերթով գլորվելու են ցեխի մեջ։ Հիմա սա ինքան ակնհայտ բան է, որ դա չհասկանալու համար էլի պետք է մեղադրենք մեր կրթական համակարգին, որը ժամանակին մարդկանց բավարար հմտություններով չի օժտել այս պրիմիտիվ ճշմարտությունները հասկանալու համար։ Հարգելի գործընկերներ, քվեարկության է դրվում Ստյոպ Ասաֆարյանին Հայաստանի Հանրապետության Հանրային խորհրդի նախագահ նշանակելու հարց։ Ովքեր են կողմ Ստյոպ Ասաֆարյանին Հանրային խորհրդի նախագահ նշանակելուն։ Անցավ միաձայն, պարոն Սաֆարյան, շնորհավորում ենք։